տալիս է ձն ծաղիկ, ապրիլը կապույտ մանուշակ։ Մայիսին բացվում է վարդը, սոխակը երկու մանուշակ։ Հունիսը մեզ խոտը տալի։ Հուլիսը առատ ծոր են, օգոստոսը տանձու խնձոր և ուրիշ շատ հասնում մրգեր։ Սեպտեմբերը մեզ տալիս է խաղողի բոլոր տեսակը, հոկտեմբերը կարմիր գինի, նոյեմբերը բողկնու տակը։ Դեկտեմբերին ջուն է գալիս, հունվարին ծածկվում, սար ու ձոր, փետրվարին սկսում է փոփոխակի ցուրտու տակ օր։ Ահա այսպես բոլոր տարին տավալվում է չորս շրջանում, այս պատճառով չորս ժամանակ, չորս եղանակ է մեզ բերում։